Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից բացահայտվել են ընտրակաշառք տալու, ստանալու, բարեգործության արգելքը խախտելու եւ անձի ընտրական իրավունքի ազատ իրականացմանը խոչընդոտելու հերթական դեպքերը։ Մասնավորապես, պարզվել է, որ Ուժեղ Հայաստան կուսակցության թեկնածուի կազմակերպմամբ մի շարք անձինք օրենսդրական արգելքի պայմաններում տվել են Լոռու մարզի մի շարք ընտրողների բնակարանների վարձավճարները։ Խմբի անդամները բացահայտումից խուսափելու եւ իրենց գործողությունների հետագծելիությունը նվազեցնելու նպատակով օգտագործել են միջնորդավորված անձանց եւ նրանց պատկանող ավտոմեքենաները։ Գումարները տրամադրել են հիմնականում կանխիկ եղանակով։ Դրանց ստացման եւ բաժանման գործընթացում ներգրավել են իրենց հետ փոխկապակցված ընկերությունների աշխատողներին ու նրանց շրջապատի անձանց։ Իսկ դրամական միջոցների շարժի վերահսկումը դժվարացնելու նպատակով ծրագրել են ֆինանսական գործառնությունների համար օգտագործել ռուսական բանկային քարտեր։ Ես հասկանում եմ, ստե այդ մա սուկայությունը, ընկերոջ։ Ապրես։ Հարցը էդի չի, ցավոտամ, ես երեկ ստե, ասենք, այն թղթի բաժկով 20 հազարս ուղարկել եմ տաշիր, բրատ, արցախցիների համար։ Ես ամեն օր, ամեն ամիս այդքան փող եմ ծախսում։ Նորից եմ ասում, հարցը էդի չի։ Բայց մենք, նայ, մեզնից սնվում է, հորս հարան դա տղա կա, մենք գիտենք իրան։ ԿՊ ժողովին ա գնում։ ԿՊ միջից մարդ կա, նկարում ղրկում, ասում է, ախպեր իրան հաց եք տվել, տուն եք տալի, բրատ, կուրս եք սրանից։ Կանգ անել ա կուրս, սա կուրսն ենք։ Բայց հիմա ես գնամ իրան ասեմ, դու էլ մեզնից սնունդ չես տանում, քո սանքի բայց Արա, այդ բաները ճիշտ է, զաբիսմաբիշները։ Որ ճիշտ է, լավ ենք անում, արա, փող ծախում։ Կյանք կա տենց, արա, փող այ, եթե դե ճիշտ է, Մեկ միլիոն տուր, էլի։ Էս 2 միլիոն կտա։ Ասում ես դու բենիկ ինչ ես ուզում։ Ոչ մարդը պետք որ փոխանցենք վրան։ Արա, ամանակ, ոչ, չէ։ Իսկ ոչ բանկ փոխանցվի, ոնց Իսկ այդ մարդ ստանա։ Բանկ բդելի մարդը վրա։ Կամ ռուսական, եթե բանը կամ անդի բանկ է։ Խոսակ, եթե ռուսական բանկ փոխանցի մարդը Եթե даже հեշտանց դուք գիտենան, որ այդ մարդ մզնագանը, ձեն հանը, տանկեր կա, Ղարաբաղցի կո բերանը, դու տվի մեկին 110, սաղ կյանք որ անցնի պատմի Բայց խնդիրն է դա, հեչ փող։ Հեր այսօր դա հիմա կարող է։ Փոխանցենք Դավոյին բարեգործական։ Դավոն կանխիկացուցիչ է, հա։ Դոնոնը մեկ տանտեր, անք 500 000, անք 100 000, անք 5 Բայց եմ գոր էդի մեկը նկարեց։ Կամ գնաց ասի։ Ինքն էլ կեսն բերում, կեսն կես։ Ախպեր խո այդ մա չէ։ Որ բռնեց, ոնց ճշտես ես չեմ։ Տան տիրվը տան լեջ գիտենան, դու դեղ տաս իր գնացող, դու նոր անցմտնիս, սիս ախպեր։ Ինաս ինչ կա, իդ մը դվիժենի, բայց ախր ախպեր կեսը բերան էլի երկրորդ տերն է, դու տուն տվել հարցը։ Կերն ասիս որն է։ Տան տերը ոնց միջից կա խոսքին, ում դու Նատալիային տանից բիրդան փող տաս, ասենք հետվե թեմա գիկան խոսքին, ասենք բերին։ Նատալիայի տան ապրողին պիտի տաս, մեկի տան տիրոջ տաս, իդ մը ջոգիս որն ինչ պաս դա։ Արա վախենամ սուցակ լոզեմ։ Ղարաբաղցիք լմուխան։ Սգոն ինձ փող տվեց են դրանը խնդրում։ Այն մարը ախպեր տան վարձի էր։ Հայկ երեկ ինձ գցեր ախպեր մի հատ կարտոշկա, չգիտեմ, 4069 568 հազար կարտոշկա։ Այդ փողան որ շատ կվերաս, ախպեր ես տան Վարոյի, Վարոյի անունից, եկեն ամիսը, ուրիշ մարդ, այդ մարդն է, որ համար կապ չունի, դրսի մարդը։ Թավիրց ես վերում։ Դե նրանց վերում պետք է։ 2 միլիոն 608։ 2 608։ 608։ Ասում է 58 անգամ ասին ախպեր։ Ծայր աստիճան ուժ։ Դե հայկական կուրս է թվերից ախպեր։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեյում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։